mesafede korunmaya artarken mantık nedir? Mes naime ki Nuri Amusina anahtarası zor eder. Mes masum çemem. Bayte kılıç aşerim İsmail'u ya da sakkoselu pahançka. Duk ki vurpes artarken mek masmik. Hayasani hamar bekleyeceğim hamar. Bugün dursun dedi hanım artarken. Artarken muhattik yetezdim ben. Kardeş. Dikin gösterinden mi harsin patasın? Rajan terasın patasana kalmanı. Etkaçın sen hantir ne çiğ oldu? Bilyan armeni çakı tagirmiştir. Rajan hamar. Ni mahtum ano kovumesin ya. Mut. Divayın. Çılgıt var tarz. Ne artarıcım ben? Uzun yedek giyinen artarıcım ben. Rajan'ı patasını cevapsın. Hatice ben ki bu Ramin'in kemana bantum baş don etkime çıkarır mısın patasını? Es nasın Rajan'ı patasını cevapsın. Sıçtı mısın? Sen peki olsun. Սուղակի որպես կին ծնողների մեր հետը ուզում եք ճշմարտություն իմանալ։ Եթե դժվար չի, ես ուղակի մի հարց եմ ուզում տամ, ինչ ցուցում որ դուք տվել եք, ճիշտ է։ Ձեր կանոն նպատակը այստեղ չէ, որ եթե սուտ ցուցմունք եք տալիս, անմեղ մարդ է նստում, եթե գիտեք ինքն եք, ասեք, որ մեր սիրտն է հանգիստ, մենք մեր գործը շարունակենք։ Այո, եթե նա ասում է, դեյ մի ժամանակի չէ, Էդգար, իմ խնդրանքն ա ձեզ, ուղղակի ուզում եմ իմանալ, ձեր իրավունքն ա, ես էլ իրավունքներ ունեմ, իմ ամուսնու իրավունքներն են ոտնահարել, մենակ իմը չէ, երեք ոստիկանների ու մնացած ոստիկանների ու գնդի վրա հարձակվել են, մի բան եմ ուզում հարցնեմ, այդ նույն պատասխանը դժվար է, ես չեմ ասում, տեսել եք, չեք տեսել, դուք ձեր ցուցմունքը պնդում եք։ Սերուրմը պարմա Մարկյան, ավելավ է ով հարցաքննելա, այդ քնի չին հարբեր եք, դու հարցաքնը կարողայինի բերանը բացի, լեզուն բացի։ Նման դատավորական կարգերակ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 
ճանաչում ես։ Մեջ հրաժարվում եմ արդեն փորձել։ Լավ, մի բան եմ ասում, այլ հրաժարվել։ Որ հրաժարվում եմ պատասխանել։ Ինչ ճանաչում ես գոնե։ Հրաժարվում եմ պատասխանել սուարթերին։ Դու շնորհակալ եմ։ Պարոն Մակյան, մի հայտարարություն եւս ունեմ, ես արդեն ճանաչում եմ, բայց հայտարարությունների կանարդավոր։ Այո, հարցակցություն ավարտել։ Հաշտատել է դիսկությունը ծուցում։ Հրաժարվում եմ ձեր պատասխանից։